Կառավարության նիստից առաջ Նիկոլ Փաշինյանը մոտենում է քաղաքացիներին։ Պարոն Փաշինյան, այնտեղ նամակից մեջ գրած է շտապ, խնդրում եմ էլի։ Վարչապետին չի զարմացնում իրենց խնդիրների մասին բարձրաձայնող քաղաքացիների թիվը։ Քաղաքացիներն օգտվում են ազատ արտահայտվելու իրենց հնարավորությունից, բայց բոլոր հարցերին միանգամից լուծումներ չեն կարող տրվել։ Եթե մենք բոլոր հարցերը միանգամից փորձենք լուծել, մենք բոլոր հարցերի լուծումը միանգամից կձանձրանանք։ Դրաမှာ մենք պետք է հերթով, հանգիստ, հանդարտ հասկանանք բոլոր հարցերը եւ հինգ երեխաների մայր Էլմիրա Աղայանին հաջողվեց իր խնդրի մասին տեղեկացնել վարչապետին։ Խնդրանքը մեծ չէ, փոքրիկ տնակ աշտարակի իր սեփական հողում ապրելու համար։ Պարոն Փաշինյանը ասաց, որ անպայման արձագանքելու է եւ միջամտելու է օգնելու այն հարցում։ Նաիրիտի վերագործարկման համար 5 տարուց ավել պայքարող նախկին աշխատակիցները վստահ են, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը խնդիրն անլուծել չի թողնի։ Մենք նաեւ տեղեկություն ունենք, որ արտադրական բլոկին դեռ ձեռք չի տված եւ մենք ուզում ենք օր առաջ խնդրել պարոն Փաշինյանին մեր կառավարությանը, որպիսի կարողանան կասեցնել այդ գործընթացը, այսինքն գույքի օտարումը, որպեսի հետագայում կարողանանք Նաիրիտ գործարանը վերագործարկել։ Կառավարության նիստից հետո վարչապետը նաիրիտցիներին խոստացել է մեկ շաբաթից հանդիպել եւ քննարկել խնդիրը։ Բանակում խաղաղ պայմաններում զոհված զինվորների մայրերը հանդիպում արդեն ունեցել են վարչապետի հետ մեկ շաբաթ առաջ հենց կառավարության շենքի մոտ։ Ինքն է մոտեցել, այո, անցյալ 5 շաբթի աստիճաններից ներսից ինքը տեսավ մեզ, եկավ, մոտեցավ, ասեց, ես անպայման հետամուտ կլինեմ։ Ես չեմ մոռացել։ Զոհված զինվորների մայրերը հասկանում են, որ մեկ օրում կամ մեկ շաբաթում բոլոր խնդիրները չեն կարող լուծվել։ Նրանց կարծիքով վարչապետը դեռ շատ պաշտոնակություններ պետք է անի զինված ուժերի ղեկավար մարմիններում։ Նախկին իշխանության թափթփուկները նստած են իրենց աթոռներին, մինչև այս համակարգը չգնա, այս գործերը չեն բացահայտի,